Արտահոսքի հետքերով բազմաբնակարան շենք է, երրորդ հարկում ենք։ Հենց արտահայտված պատկեր է, բարձրանանք, հասկանանք ինչ է խնդիրը։ Դե ինչ փորձարկումները ճնշումները տալով ջրերը բացարել ենք, ջրի կուտակում ցույց է տալի այս հատվածում, այսինքն այս ընդհանուր այս պատը ջրի կուտակում է ցույց տալի։ Հիմնականում խոնավության աղբյուրը ներքևի հատվածում է, խոնավաչափը վերևի շախտից եմ անցել դիտարկումները, հեսա հասկանում։ Դա շախտի մեջ է, լավա վերևի հարևանը շախտ ուներ բացած ու ընդհանուր համ կրեստավինն է ջարդված, համ անկյունը, մի խոսքով այստեղ առնվազն 4 բնակարան պետք է շախտը բացեն, որ կարողանան վերանորոգման աշխատանքներ անեն։ Խիստ ցավակցում եմ, սովետի ժառանգությունը արդեն ավարտին է տրամաբանական մոտենում կամաց-կամաց։